Vienas, ja te mi ot kas kacas, porque sanitas et alcele, moralcele, anusigas, otara per anzortneri, im zanotin, anzanotin, gerke mies, osiromasin. Thank you.
Thank you.
Hayrakhan yeri hiç bilmem. Serge Zubic Portalcı Karbon. Anyway, so Zubic Negrem. So Gicik Niyer Kırel Gilem. Hansan Kısade Or Çapazans Asrası. Çapazans Hayrıyınız. Asrız Hayaksan Kısı. Ay sonra kişiler boş ne izyan var. Belki Orenko Hayyer ki Bakutyan meç imastalıysa var. Ay imastan var. Ay sesak yedesik sırayı meç mekaysa faydadan bir şey kınen. Ամեն մեկը մեկ միլիոնով վիճակ արժեք ունի ինձի համար, ասի սրտանց կսեմ ձեզի։ Եվ ինչ որ այսօր կկատարվի, սրտանց շնորհակալության մի քանի խոսք ուզեմ, չուզեմ պետք ասեմ, ամեն կտալ արժեքավոր հարազատ սրտիս մեջ, բայց Վերջինի Production այդ իմաստով, որ երկու աչքերուս լույսերն են իմ գործընկերներս, Արան Անջարյանը, Մայստրոն Խաչիկ Մալխասյանը և Համեն Ստորեն Պոլ Բարդատլյանը. Եվ շնորհակալություն կարգերից եմ բոլորին մեկ-մեկ կարելի անունչի տամ, ճիշտ իմ սիրած իմ երազատս Գահակն է, կամաց-կամաց պետք է մտածեմ, որ այլևս ասկողները հաստատվի, 25 տարի ուզեմ, չուզեմ ամերիկաները, աշխարհները հայեր կարածեմ, Բոքչետ է միշտա կընտատ է, միշտա դերվո անձակ կպնդր է, ադի հեջ ողջ չէ, որով էր շատեր մանկություն է իմ երկերը սրսած մեծած են, իրենց նշանդուկի հարցնիկին երկած են, իրենց զավակներում, բսակներում երկած են, ամես որ սևով մգարձես ճիշտ պան մգնեն, իմ մտահոգությունս սրտանց կսեմ, մենք թիվով քիչ ասենք, այսինքն մեր ասկը թիվերով շատ քիչ է, շատ խելացի ենք, շատ աշխատասեր ենք, շատ բացարի ենք, բայց ցեղումը միմյանց օրենքվա կորձ չէ, երբ որ մեր զավակները տարիներ վերջ հայերեն երկնդիկ չեն, չի լսեն, այնուամենայնիվ ով որ թեր ունի, ուժ ունի, արիտ ունի և չի կաչալել այսօր մեր հայ երկիշները, հանցավորված կսկան, բայց ուժ կտա, որովհետև արդյոք լսած եք, օտարացի մեկը ամերիկացի մոտ, բույմը, արաբը, մեկը հայերեն երբ լսեն, ոչ, մեր նոր սերունդը կամաց-կամաց միշտ օտարվեցուկը լսեն, կամաց-կամաց երթալ են մի քանի տարի վերջ տեսնես, հիշտ մի գնալ հայերեն երբ չի լսեն, այնտեղ նորեն լսեն ուշտը, բոլորին ամեն մեկում ինչպես սեմ շնորհակալություն կարելի է, այսինքն ընտանիքս ուզեմ անջամները ուզեմ, մասնավորած ծերտանգին համար իմ ձուղուս ընկահայրը ավոն է գերը մինչև ամերիկային ուրը, որ մեկը սեմ վրելը շատ կսիրեն սեմ, հաճակը շատ կսիրեն սեմ, այսիքն ելիշը կյատկենը շատ կսիրեն սեմ, որ մեկը սեմ այս բոլորը կիչ կլնա։ Ինչ-որ շնորհակալություն իբր պարտականություն, իբր ասկը սիրով բանացայնին շնորհակալություն կայտեմ, որ ինչ-որ առաջնորեն սկսավ մեր օրկեստրայի առաջ թեր իրենց կպարտին, և երեկուները եր ամենե շատ սրտիս արժեքավոր դարձած է, և ուզեմ եք, որ իրենց ամոն դամ հետս ծավահարեք, որովհետև երեկուները եր առաջին անգամլալով ամենե հրճակավոր հարապակար ռատյոյին, որ հայերեն երկ անցավ առաջին անգամլալով մենք հայկական երկի իմաստի մասին խոսեցան, մեր ասկի մասին խոսեցան, ռատյո սովը կար, իրեն ինչ بالعربي قلت ولا اجمل من هيك كلام صار عندي اخوه صار عندي راديو صار عندي اعزاء وعائله وبتمنى لكم كل خير انا بشكركم فعلا يعني من قلبي اراني الفاتيكا ايماشي سيركو لويسيف մեկը մեզի աշխարիչով սկոմ մերոզած կկատար է այնքան զորավոր, մեկը նան երաժիչներում, պիանիստներում, միզիկի է, ասոն բոլորը մեկով իբր հարազած սիրտի սկոսով պազարին կլա, առայն էր պաչկենզար կգարձեն, որ ամենալավակույն երաժիչներ այսօր ներկային, հալել են Վասկեն և Հարում եկած են, գիտարիստ Վասկեն և Հարում ամեն մարդիր է, տնկահարներում ավակույն հասեմ, ներ կարելի կիչը սասկն անսակորին ամեկացապային եմ սկրտում։ Եվ այս տրվեք են ավակում նալ փոքր տարիք են, իրի երազի եղած է, ամբողջ մեծ ամուն երկիշներու է նվակած, բայց իրի երազի եղած է հետս նվակել, ինձի էր տրվեք էին վրա Ալին ալուկա։ Ինչ
ինչպես որոսի ես երկրով տղայ եմ սիրային երկրիշինեմ երազսադե որ իմ երկրուս միջոցով հայ տղաներ հայ աղջիկների դարուս իրենը մայի հետ կազմեն ամեն մեզ ուրախությունը սատ կլա և որովել եմ շատ երդասատ կերելին բայց հիներեն եմ շատ հիներեն եմ և ամեն իմ մոտիկները սկխնդրեմ որ առաջին հայտակիրը հիներեն էր կան հին հայտակիր էր կան հին երկեր էր կան առաջին շոն բոլորովի հին երկերով էր կան կրկին անգամ նվագողներում կողմեր վերջին production-ի կողմեր իմ մասնավորի Կազինո Դիլիպանի Վարչության կողմեր որ մեզի հետ այլևս մտերին քարծածեն ցեզի բացարի քոյական գիշերը կընտրեմ Allah radio vadin Allah wana sangin Allah astagin Allah qolon qolon qol qoli masin qam hayel ki masin qam da hofi yerbet qam da hofi harajatsne bashalere gkhatre esh mek manchi gtnan idaru zapetsek nekan sezi ordeno gtnenu nekan zat kare qol qam da morsa yerku atale qarne ner hovanavog ner aysor yerku hofi hovanavog hofi yerku haslaju nekan ashkari 4 qom amel furniture-ներ, գահկարասիներ, մատրուշատ այսինքն, նաջարյան furniture-ներ, իսկ աստված պատանան մեկրա, որ երկու հատ հարազատ եղբայր աշահեցա, լուսարարյան եղբայրները, որ սահակո է, ազնի չուրլլա, ինձի համար ատիչ մեզ ունախոտում, որ ընդանիք շահեցա, եղբայրներ շահեցա, իրարո համար ձապեցեք, ձեզի, հաճելի, գիշեր, դոմախներ, բարենք մատրին, ամորանալի գիշեր, դարձնեն, չէ՞ Shut up, man. Stop it. I'm not giving up.
ne kanë bashkë do. Mi shon famo pasaje vajo. Jo që mi sam sa vëna. Pasë roçi që harës pasë. Ashpare ka me kanë thank you.
Oh,
Thank you.
նրանալալոր մի քանի շաբաթ վերջ բերժին պրոդակշնի կողմե կամարայի մապխաչիի կողմե միջոցան կրնապում են ալհայք շնորարաջում կեզի եվ ընգերում եմ աջային են չենք ավադար ասկանտարի է չեմ տսած այսով մորապինուս նսայես իր ամուսինի սարինին են կեկել է ադիչի պավել հալեպենի վեր հարազատը սեկել է Ռաֆիկ Կարամանյանը իր ընտանիքին է տեկած է ուզեն ծապեք ուզեն մի ծապեք օքեյ հետ ամանքի շտորը I'm not.
Sure.
כמעט